Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հայաստանն ու Ամերիկայի Միացյալ Նահանգները նպատակադրված են համատեղ զարգացնել փոխշահավետ գործընկերությունը կարևոր հանածոների արդյունաբերման եւ մատակարարման ուղղությամբ։ Այս մասին հայտարարել է Նիկոլ Փաշինյանը Ամերիկայի փոխնախագահ Ջեյ Դի Վենսի հետ հանդիպման ժամանակ։ Ամերիկայի փոխնախագահն էլ իր հերթին հայտարարել է, որ Հայաստանը կարող է դառնալ տարածաշրջանում տնտեսական զարգացման կարևոր հենակետ, ապահովելով բարգավաճում թե հայ, թե ամերիկացի ժողովուրդների համար։ TRIP հիմնադրամի միջոցով մասնավոր կապիտալ է հոսելու Հայաստան, հայտնել է ԱՄՆ փոխնախագահը։ Սկզբնական $5 միլիարդ ներդրումների մասին է խոսքը, երկրորդ փուլում $4 միլիարդ, $11 միլիոն հետախուզական դրոնային տեխնոլոգիաների վաճառք ենք հաստատել Հայաստանի համար, հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Դի Վենսը։ Հիշեցնենք, որ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ընթացքում կողմերը ստորագրել են նաև միջուկային էներգիայի խաղաղ օգտագործման ոլորտում գործակցության հուշագիրը։ Ամերիկյան կառավարության ընդլայնված կազմով պատվիրակությունը փոխնախագահ Ջեյ Դի Վենսի գլխավորությամբ հարավային Կովկաս է եկել օգոստոսին Վաշինգտոնում փաստաթղթերի ստորագրումից ուղիղ կես տարի անց, եւ Հայաստան առաջին կանգառն է։ Թրամփի ուղի մոդուլային ատոմակայանի կառուցում, կիսահաղորդիչների արտադրություն, տնտեսական գործակցություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության օրակարգի գործընթացի քննարկում, հայաստանյան եւ ամերիկյան կառավարությունների բարձր քննարկումների օրակարգն է, քաղաքագետների եւ վերլուծաբանների համայնքը հարավային Կովկասում ամերիկյան սցենարով տարվող քաղաքականության հերթական, այս անգամ ավելի արագ տեմպով առաջ մղվող գործընթացի մասին խոսելիս նշում են, Ջեյ Դի Վենսը իր այցով ազդարարում է Միացյալ Նահանգների ավելի խորը ներգրավվածությունը հարավային Կովկասում։ Ադրբեջանը Սյունիքով Նախիջևանին կապող ուղին TRIP-ը առաջին հերթին Ռուսաստանը եւ Իրանը շրջանցելու տարբերակներից մեկն է, արևմուտքի մասնավորապես Միացյալ Նահանգների համար։ Առարկայական փուլը ամրագրել, վերջին դետալները հաստատել ու գնալ առաջ։ TRIP-ը արդեն մտել է առարկայական փուլը։ Ռուսական կողմը վերջին շրջանում հաճախակի է բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով մեսիջներ ուղարկում, որ այո, հետաքրքրված են Սյունիքում իրականացվելիք TRIP նախագծով։ Չնայած հայաստանյան իշխանությունները բացառում են ռուսների ներգրավվածությունը մի նախագծում, որտեղ արևմուտքն է մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Մոսկվան պատրաստ է քննարկել Ռուսաստանի հնարավոր մասնակցությունը TRIP նախագծին, հատկապես հաշվի առնելով Ռուսաստանի եւ Հայաստանի համագործակցությունը երկաթուղային ոլորտի զարգացման գործում։ Մոսկվան պատրաստ է գործակցել բոլոր երկրների, այդ թվում Միացյալ Նահանգների հետ, սակայն ամերիկացիներն այս ճանապարհին արհեստական խոչընդոտներ են ստեղծում։ Ըստ վերլուծաբանների Վաշինգտոնն իր դիրքերն ամրապնդեց տարածաշրջանում, երբ Ռուսաստանը թուլացրեց իր ազդեցությունը Բաքվում եւ Երևանում։ Ամերիկան Վրաստանի հետ հարաբերություններում հետ է քաշվել եւ չի վստահում տարածաշրջանում որպես ռազմավարական գործընկեր։ Ըստ քաղաքագետների դիտարկում է Հայաստանին ու Ադրբեջանին։ Վենսի ժամանումը համընկնում է նաեւ տարածաշրջանային այլ զարգացումների հետ, ինչպիսին օրինակ են Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև լարվածությունը։ Վենսն իր տարածաշրջանային այցով պաշտպանելու է այնպիսի գործարքներ, որոնք թուլացնում են Ռուսաստանի եւ Իրանի ազդեցությունը։ Եթե մեծ պատերազմ լինի, Հայաստանը լինելու է Իրանի թշնամիների ճամբարում, դա ակնհայտ է։ Ու եթե մենք վերլուծենք TRIP նախագծի խորքային իմաստը, ներկայիս կոնֆիգուրացիայով TRIP նախագծը, մենք կտեսնենք, որ պարզապես հայ-իրանական սահմանը անցնելու է ամերիկացիներին։ Մենք հիմա մտել ենք մի շրջափուլ, որտեղ ըստ էության հայկական անկախ պետությունը ինտեգրվի ադրբեջանա-թուրքական միացյալ պետական ռազմավարման կառուցվածքում։ Հիմա կպահպանենք ձևական ինքնավարություն կամ ինքնիշխանություն, թե չենք պահպանի, դա ցույց կտա ապագան։ ԱՄՆ-Իրան վերջին շրջանի լարվածությունը ուղիղ հարված կարող է հասցնել Իրանի հյուսիսային հարևան Հայաստանին։ Թրամփի վարչակազմը կարմիր լույս վառեց այն պետությունների համար, որոնք առևտուր կանեն Իրանի հետ։ Միացյալ Նահանգները այդ պետությունների համար ավելի բարձր 25% մաքսատուր կիրառելու պատրաստակամություն է հայտնել։ Ապրանքներ կան, որոնք որ էական չափով, այսինքն 10-ը եթե վերածվում է 25-ի, իրենց մրցունակությունը կորցնել։ Վենսի պաշտոնական այցի ժամանակ կքննարկվեն արդյոք Սյունիքի մարզում օգտակար հանածոների, ինչպես նաև ուրանի հանքերի թեմաները։ Էկոնոմիկայի նախարարը թե ինքն այդ հարցերի հետ կապված մանրամասների չի տիրապետում։
Ռուսաստանի փոխվարչապետը դեպի Եվրոպա քայլող Հայաստանին առաջարկում է հաշվի առնել, որ այդ միությունն էլ է քայլանում փոխելու իր բնույթը տնտեսականից վերածվելու ռազմաքաղաքականի։ Օվերչուկը շեշտում է Հայաստանը չի կարողանա միաժամանակ երկու ինտեգրացիոն միավորումների կազմում լինել։ Նկատի ունի ընտրությունը հստակ է կամ Երևանը պետք է ընտրի կամ Հյուսիսի ԱՏՄ կամ Արևմուտք Եվրոպա։ Հետևաբար ըստ Օվերչուկի ընտրությունը համալիր կլինի հաշվի առնելով հենց Եվրոպական միության փոփոխականությունը։ Հայերը պատրաստ են միանալ ռազմաքաղաքական միությանը, որն այժմ շատ ագրեսիվ է տրամադրված Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Հնարավոր է հայերը նույնպես ստիպված լինեն իրենց տալ այս հարցը։ Ամեն դեպքում իհարկե բազմիցս ասվել է, որ մեկ կամ մյուս ինտեգրացիոն միավորման օգտին ընտրությունը միշտ հայ ժողովրդի ընտրությունն է։ Մեկ կամ մյուս ինտեգրացիոն վերամիավորման օգտին ընտրություն կատարելու խնդիր Հայաստանի իշխանությունների ձևակերպմամբ հիմա նույնիսկ չկա մեր առաջ։ ԵԱՏՄ-ից դուրս գալու միտք էլ անցնող օրերին Մոսկվայում ազգային ժողովի նախագահ արտգործնախարար Լավրովի հետ հանդիպանը ձևակերպեց Հայաստանը չի պատրաստվում որևէ քայլ ձեռնարկել իրենց դեմ։ Ինչ վերաբերում է ԵԱՏՄ-ին, մենք չենք կարծում, որ պետք է այնտեղից դուրս գանք։ Հայաստանը շահագրգռված է Ռուսաստանի հետ կապերով եւ Հայաստանում այլընկալում չկա։ Երևանը հիմա շահագրգռված է Ռուսաստանի հետ կապերով, ինչպես ձևակերպեց խորհրդարանի խոսնակը, բայց հիշեցնեմ, օրերս Լավրովի ղեկավարած գերատեսչությունից Բրյուսելի Հայաստանից հակառուսական կուրս պահանջելու վերաբերյալ նշել էին, որ ինչ-որ պահի այն անպայման լինելու է, նամակը գալու է, թեպետ ըստ ռուս դիվանագետ Մասլինիկովի Եվրոպայի բոլոր պահանջների բավարարումը նույնիսկ չի երաշխավորում, որ անդամակցության մանդատը անպայման կտան։ Որոշակի փուլում ցանկացած տեխնացու երկրից Բրյուսելը սկսում է լիակատար համերաշխություն պահանջել իր արտաքին քաղաքական գծի հետ, որն այսօր բացահայտ հակառուսական է։ Իսկ փորձագետ վերլուծաբանների գնահատականներն ավելի խիստ են, ոչ թե պարզապես հակառուսական գիծ, այլ քաղաքագիտության պրոֆեսորի ձևակերպմամբ Արևմուտքն այսօր Ռուսաստանին ընկալում է նույնիսկ որպես թշնամական բևեռ։ Մոսկվայի դեմ արտաքին քաղաքական կուրս որդեգրելու պահանջով թուղթը կգա Երևան, մասնագետի խոսքով ոչ միայն մենք, այլև յուրաքանչյուր երկիր հավաքական Արևմուտքին հետաքրքիր այնքան, որքան ունակ կլինի ընդդեմ Հյուսիսի կանգնել։ Հետևապես նամակ չստանալու տարբերակ չկա, իսկ երբ ընդայնման ոչ մի ծրագիր մոտակա երևի մի 30-40-50 տարում Եվրոպական միությունը չունի, բայց սա չի նշանակում, թե Եվրամիությունը բաց է թողնելու առիթը իր ազդեցությունը տարածելու այն երկրներում, որոնք որ Հայաստանի նման ձգտում են դեպի Եվրամիություն։ Մեր խորհրդարանը հիշենք նաև, որ ընդունել է Եվրոպական միությանն անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքը, սակայն ըստ փորձագետների Հայաստանի եվրոպական քայլերի հեռանկարը դեռ անորոշ է մնում։ Միևնույն ժամանակ դարձյալ ըստ մասնագետների գնահատականի ակնհայտ է, որ աշխարհաքաղաքական դիմակայության պայմաններում մեր երկրի յուրաքանչյուր քայլ դիտարկում են ավելի լայն ռազմաքաղաքական համատեքստում։ Գորիսը, Գյումրին, Ջերմուկը, Դիլիջանն ու Գառնին վերջին մի քանի տարիների ընթացքում նկատելի փոփոխություններ են կրել, դառնալով զբոսաշրջային հագեցած, գրավիչ ու հետաքրքիր ուղղություն։ Շուրջ 48.5 միլիոն դոլար ներդրումը կարելի է ասել արդարացրել է սպասելիքները, եւ հիմա կառավարությունը կրկին վարկային համաձայնագիր է կնքել վերակառուցման եւ զարգացման միջազգային բանկի հետ։ Համաձայնագրի ընդհանուր արժեքը կազմում է 120.5 միլիոն եվրո, որից 96.4 միլիոն եվրոն է վարկային միջոցներ, 24.1 միլիոնը համաֆինանսավորելու է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Գորիս զբոսաշրջային կլաստերը կամբողջականանա, այսինքն այնտեղ ինչ որ բաներ մնացել են դեռ չկատարված կամ բաց կամ ընթացքում հասկացել ենք, որ պետք է նոր բաներ ավելացնենք, եւ ըստ էության Գորիսը ամբողջովին զբոսաշրջային միջավայր ենք դարձնելու եւ Գորիսի զարգացման հետագա ուրեմն հետագա նպատակով կառավարությունը լիացուցիչ տասնյակ միլիոնավոր դոլարներ դնելու նաև այս ծրագրի միջոցով։ Նպատակ կա Արենին դարձնել գինու կլաստեր։ Արենիի զարգացման պլանը մշակված եւ հաստատված է։ Եղեգիս համայնքում էլ կզարգանա ագրոտուրիզմը, կամբողջացվի նաև Ջերմուկի կլաստերը։ Ջերմուկում այգին կառուցել ենք, ճանապարհը կառուցելու ենք ըմպելասրահը, վերակառուցելու ենք ըմպելասրահը, դեպի ջրվեժ մոտեցող ճանապարհն ենք կառուցելու։ Գյումրիում եւ Դիլիջանում եւս կան կիսակառույց ճանապարհներ, որոնք կվերանորոգվեն վարկային համաձայնագրի շրջանակներում։ Նոր ծրագրեր այստեղ էլ կիրականացվեն։ Թեև ծրագիրը ինքնին կնպաստի համայնքների զարգացմանն ու բարելավմանը, այնուամենայնիվ ռիսկեր եւս պարունակում է։ Հայաստանում կա այդքան աշխատուժ, որը կկարողանա պատշաճ կերպով կատարել նման ծավալի աշխատանքներ։
LIDP-ով մենք պիտի մի քիչ ավելի շատ ծախսեինք նախորդ ծրագրով, բայց չենք կարողացել ծախսել, որովհետև օրինակ շինարարը ինչ որ պրոյեկտ չի կարողացել հասցնի անի, այսինքն վերցրել է 7 հատ սուբվենցիա, 3 հատ խոշոր դպրոցի շենք, 2 հատ մանկապարտեզ, մի հատ հիվանդանոց, մի հատ էլ չգիտեմ մեծ ճանապարհի կտոր պետական, հետն էլ վերցրել է, ասենք, մեր երկու բանը, մի հատ սալիկապատում ու այգի, ենթադրենք ու ըմպելասրահը, ու ենթադրենք դրանցից մեկը չի կարողացել անել, որովհետև ուղղակի այդքան աշխատող չի ունեցել։ Նման դեպքերը հնարավորինս նվազեցնելու համար կառավարությունը գործի է դրել արտադրողականության խթանման ծրագիրը։ Մի շարք ոլորտներում տեխնիկա գնելու դեպքում վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորում է իրականացվում։ Այս ծրագրով հարյուրավոր, հազարավոր նույնիսկ, ուրեմն մեքենա սարքավորումներ են գնել տարբեր բիզնեսներ եւ իրենք դրանցով կարողացել են իրենց արտադրողականությունը ավելացնել։ Հայաստանի զբոսաշրջության եւ մարզային ենթակառուցվածքների ծրագիր վարկային համաձայնագրի վարկի մարման ժամկետը 21 տարի է, որից արտոնյալը 9 տարի։ Վարկի մարումները կատարվելու են հավասարաչափ կիսամյակային վճարումներով։ Առաջին մարումը կատարվելու է 2034 թվականի հունիսի 1-ին, իսկ վերջինը 2045 թվականի դեկտեմբերի 1-ին։ Վարկի սպասարկման եւ մարման արժույթը եվրո է, իսկ վարկի տոկոսադրույքի տեսակը լողացող։ Փետրվարի 9-ին Land Rover-ը Երևան-Գյումրի ճանապարհին մաստարաբնակավայրի վարչական տարածքում վրաերթի ենթարկել ճանապարհին աշխատանքներ իրականացնող Թալին ճանշինի աշխատակցին, հետո բախվել աղուավազի խառնուրդ ցանող հատուկ մեքենայի հետնամասին։ Վիրավորին առաջին օգնության են հասել քաղաքացիները, ոստիկանության բարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի պարեկները, նաև փրկարարծառայության Թալինի շրջփրկարարական ջոկատի փրկարարներն ու Թալին բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը։ Հետո վիրավորը Թալին բժշկական կենտրոնից ռեանիմոբիլով տեղափոխվել է Երևանի մասնագիտացված հիվանդանոցներից մեկը։ Ավելի ուշ հիվանդանոցից ահազանգ է ստացվել, որ վրաերթի ենթարկվածը գիտակցության չգալով մահացել է։ Տեղում պարզվել է, որ դեպքը տեղի ունեցել Արագածոտնի մարզում, ինչից հետո օպերատիվորեն ժամանել են ներքին գործերի նախարարության բարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի բարեկները, գումարտակի հրամանատար Արտյոմ Սահակյանի գլխավորությամբ։ Փետրվարի 8-ին Կոտայքի մարզում Չայնիի ոլորաններում 34-ամյա Արմենը Opel Astra-ով դեպի Երևան ընթանալիս դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել պաշտպանիչ քարե պարսպին, մասամբ հայտնվել երթևեկելի գոտում, վարորդը 34-ամյա եւ 33-ամյա ուղևորները վնասվածքներով տեղափոխվել են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվորեն ժամանած Չարենցավան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը։ Տեղում էին ոստիկանության բարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Բժիշկները վիրավորներին մինչև հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել։ Փետրվարի 7-ին Հասրետյան, Շիրաժ, Ջանիբեկյան փողոցների խաչմերուկում բախվել են 23-ամյա Էդգարի Range Rover-ը ու 48-ամյա Արթուրի Mercedes-ը բախման հետևանքով Range Rover-ը դուրս է եկել երթևեկելի գոտուց, անցել բազալտե եզրաքարի վրայով, կոտրել հարևանությամբ կառուցվող բարձրակ շենքի համար տեղադրված պաշտպանիչ երկաթե պարիսպը, հետո բախվել ծառին։ Երկու հոգի տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ, ժամանել են ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի առաջին վաշտի պարեկները։ Դեպքի վայրեն ժամանել ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի գումարտակներից մեկի պարեկները, գումարտակի հրամանատար Գոռ Առաքելյանի, գումարտակի հրամանատարի տեղակալ Դավիթ Նիկողոսյանի գլխավորությամբ։ Վիրավորներին հիվանդանոց են ուղեկցել վերջինները։ Փետրվարի 7-ին Երևանում Թևոսյան փողոցից դեպի Ջրվեժ տանող ճանապարհին բախվել են Mercedes-ն ու Երևանի քաղաքապետարանի հաշվեկշռում հաշվառված թիվ 7 երթուղին սպասարկող Ժոնգ-Թոնգ ավտոբուսը։ Ժամանել են փրկարարծառայության Երևանի թիվ 9-րդ հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները, ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի 3-րդ վաշտի պարեկները։ Mercedes-ի վարորդը ծառայում է պաշտպանության նախարարության Էնզորամասում կոչումով փոխգնդապետ է։ Ըստ նախնական տեղեկությունների բարեբախտաբար ուժասներ չկան։ Հեսա այս փոսնա, որը այսօր արդեն մի 7 հատ ավտո է ջարդել։
Մայրաքաղաքում վերջին օրերին հսկայական փոսեր են ի հայտ եկել ամենատարբեր վարչական շրջաններում։ Օրինակ, մեկը Կիևյան փողոցից դեպի Ծիծեռնակաբերդի խճուղի եւ Մոնթե Մելքոնյան փողոստանող ճանապարհահատվածում է էստակադայի տակ։ Միայն այստեղ 10-ից ավելի մեքենա է վնասվել, անվադողեր են պայթել։ Շարժական վուլկանիզացիան է օգնության հասել վարորդներին։ 5-րդ ավտոն է, չէ՞, սարքում։ 4-րդ ավտոնը արդեն սարքումն է։ Մի քիչ վերև այդ թունելի մոտ փոսի պատճառով ավտոմեքենաները հայտնվում են փոսում, անվա դողերը կամ անվա դողերը ծակվում են կամ անվա դողերն են ծակվում կամ անվա հեծաններն են կոտրվում ու հիմա մարդը էսի արդեն 4-րդ մեքենան է, անվա դողը սարքում է 4-րդի։